Նախթույլ տվեք ներողություն ուշացման համար, տեխնիկական խնդիրներ էին առաջացել, ինչպես եւ սպասելի էր քաղաքացիական պայմանագիրը առաքելություն կուսակցության հետ եւ լայն հասարակական ընդգրկվածության ցուցակ է ներկայացնում հենց այս պայն կենտրոնական ընտրական հանձնաժողով եւ մենք որպես հեղափոխական թիմ կմասնակցենք ընտրություններին կրկին իմ քայլը դաշնքի ֆորմատով համասնական ցուցակում ընդգրկված է 183 անձ ցուցակին ծանոթ էիք բայց այնտեղ որոշակի տարբերություններ կային կուսակցականների եւ ոչ կուսակցականների հետ կապված ցուցակում ընդգրկված են մեր ամբողջ քաղաքական թիմը ինչպես կուսակցով ովքեր զբաղվել են կուսակցական գործունեությամբ կառավարության անդամները եւ ազգային ժողովի անդամները Դուք ասացիք որ հեղափոխության թիմով եք մասնակցել բայց ձեր ցուցակը բավականին առնող համարում եք հեղափոխական ցուցակ Մենք այս ցուցակը համարում ենք հեղափոխական իր ողջ դրամաբանության մեջ, այսինքն այն ամեն ինչ, ինչ որ տեղի ունեցավ ապրիլից մայիս ամիսների ընթացքում, հաշվի առնելով նաև այն հայտարարությունները, որ նոր Հայաստանում եկել է բարիկադները քանդելու ժամանակը, դրանով պայմանավորված է նաև մի շարք քաղաքական գործիչների ներգրավվածությունը այս ցուցակում, ինչպես օրինակ Շիրակ Թորոսյանի եւ Արտակին ներություն այն նախարարի ժամանակավոր պաշտոնակատար Ֆելիքս Ցոլակյան ներգրավվածություն անձին կընտրվել են ցուցակում հաշվի առնելով իրենց պրոֆեսիոնալությունը եւ անցած ճանապարհը մենք ինչպես մերժել ենք այդպես էլ շարունակում ենք մերժել ընտրակաշարքների ինստիտուտը եւ այն մարդիկ ովքեր զբաղված են եղել տարիներ շարունակ նման գործունեությունով մեր թիմում տեղ չունեն Պարոն Կոստանյան, ցուցակները ներկուսակցական բանավեճի արդյունքում են ձևավորվել եւ վարչապետ Փաշինյանը մասնակցություն ունեցել է ցուցակներին։ Ցուցակները ձևավորվել են հիմք ընդունելով սկզբունքներ, որոնք հաստատվել են հենց ցուցակության ներսում քննարկումների ընթացքում։ Դրանք մարդու քաղաքական լինելը, քաղաքական գաղափարների կրող լինելը, ազգային ժողովում աշխատանք, որ տվյալ անձը պատկերացնում է, որ կարող է իրականացնել, ինչպես նաև աշխատանքային փորձը եւ պրոֆեսիոնալությունը, մենք գտնում ենք, որ նոր Հայաստանում, երբ Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը ըստ սահմանադրության մենք խորհրդարանական հանրապետություն ենք, մեզ վրա է դրված պարլամենտարիզմը կայացնելու լրջագույն ու բարդ պրոցեսը եւ շատ մեծ պատասխանատվությամբ ենք մոտեցել այս ցուցակը կազմելուն, իսկ ինչպես նախատեսված է քաղաքացիական պայմանագիր կուսակցության կանոնադրությամբ ցուցակը վերջնականորեն հաստատվել է կուսակցության վարչության կողմից։ Լրագրողներ կան ձեր ցուցակում շատ, հիմա լրատվադաշն եք փլուզվում, թե ձեր կազմեք ուժեղացնում։ Ես չէի ասի, որ շատ կան մի քանի լրագրողներ, օրինակ Թագուի Ղազարյանը, Սիսակ Գաբրելյանը, ձեր գործընկերները։ Ես կարծում եմ, որ սա, ինչպես նաև Նիկոլ Փաշինյանը, կարծում եմ, սա բավականին դրամաբանական է, որ մարդիկ երկար տարիներ զբաղվել են քաղաքականության լուսաբանմամբ, հասկանում են քաղաքական պրոցեսները եւ ցանկություն ունեն նաեւ իրենց մասնակցություն ունենալ քաղաքական պրոցեսներին եւ ոչ միայն հանդես գալ որպես քաղաքականություն լուսաբանողներ։ Իշխանությունը այնուամենայնիվ ընդունում է, որ ընդրական նոր օրենսգրքի չընդունումը դա պակաս ժողովրդավարական ընտրությունները ենթադրում։ Երբ տեղի էր ունենում այս բանավեճը ազգային ժողովում եւ կառավարությունը ներկայացրեց ընդրական օրենսգրքի բարեփոխումների փաթեթը, նշվում էր, որ իհարկե այդ փաթեթը շատ ավելի մեծ առաջադիմական քայլեր էր պարունակում իր մեջ, բայց տեղի ունեցավ այն, ինչ տեղի ունեցավ, Հայաստանի Հանրապետական կուսակցությունը կարելի ասել իր վերջին վատություններից մեկը արեց Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարացման գործընթացին։ Ես չեմ մեկնաբանի դա որպես լավություն, որովհետև ինքներդ էլ տեսակ, որ տարբեր քաղաքական ուժեր մեկնաբանելով, որ չփոխվեց ընտրական օրենսգիրքը, չեն մասնակցում այս ընտրություններին, ու այդ վերը ամբողջությամբ կրում են Հայաստանի
հանրապետական կուսակցության այն անդամները, ովքեր չներկայացան ու չքվեարկեցին ընտրական օրենսգրքի։ Բայց նաև ընտրական օրենսգրքի նախագծի ներողություն շարունակեմ, ամեն դեպքում մենք խոսում ենք այն մասին, որ ընտրությունները պիտի լինեն համամասնական դրամաբանության մեջ, այսինքն քաղաքական ծրագրերի ու գաղափարների պայքար պետք է լինի, ու անկախ ռեյտինգային կոմպոնենտից մենք քարոզարշավի ընթացքում հենց համամասնական դրամաբանությամբ ենք առաջարկվել։ Այդ բարակայում դուք ձեր ռեյտինգային թեկնածուներին ինչպես եք ընտրել, թեկնածուներ, որոնք կարող են այսպես քաղաքական ծրագրերը լավ ներկայացնել, գաղափարներ առաջարկել ընտրողներին, այն ընտրողներին, որոնք ռեյտինգային ընտրակարգով են նախորդ ընտրություններում ձևավորել նախկին իշխանությանը, թե այն նրանով եք առաջնորդվել, որ նրանք ունեն շրջապատ և կարող են ձայն բերել։ Մենք արդեն նշեցի այն հիմնական կրիտերիաները, որոնցով առաջնորդվել ենք, և մեզ մոտ ձայն բերելը երբեք չի եղել այդ կրիտերիաների ցանկում, այլ պրոֆեսիոնալիզմ ու մարդու քաղաքական լինելն է։ Մենք հանդիպել ենք թեկնածուներից գրեթե բոլորին, վարչության անդամները շփումներ են ունեցել իրենց հետ, և այդ շփումներից ստացած արձագանքների ու տպավորության արդյունքում մարդիկ ընդգրկվել են, հրավեր են ստացել ընդգրկվել մեր ցուցակում, եթե ցուցակական չի։ Եվ դուք ձեր գնահատմամբ ձեր ցուցակը, թեև դուք փորձում եք ընդհանրել, բայց ձեր ցուցակը ինչով է տարբերվում այս պահի դրությամբ հայտնի ընտրությունների մասնակցող մյուս 7 քաղաքական ուժերից, ինչով է տարբերվում, օրինակ ինչ առավելություններ ունի, որ չունեն նրանք և դրա համար կտրում են դրան, օրինակ։ Սա հեղափոխական թիմի ցուցակ է, որ այս թիմում ընդգրկված անձինք ապրիլ մայիս ամիսներին արել են մի բան Հայաստանի Հանրապետությունում, ինչը շատերի համար անհնարին էր թվում, և մեր քաղաքական թիմը ցանկություն ունի ստանձնել պատասխանատվություն հաջորդ 5 տարիներին անել լրջագույն ռեֆորմներ Հայաստանի Հանրապետությունում, որոնք երկար տարիներ անհնարին են թվացել քաղաքական կամքի բացակայության պատճառով։ Հանրապետական կուսակցությունից հեռացած գործարանները այս ընտրություններին ինչ մասնակցություն ունենալու և արդյոք աջակցելու են ձեզ։ Հանրապետական կուսակցության ցուցակից հեռացած գործարանները կարող են գնալ ընտրատեղամաս, կատարել իրենց սպարտքը, տալ իրենց քվեն ուժերից որևէ մեկին, մեր կողմից որևէ հորդոր, խնդրանք, այլ դրսևորումներ չկան, մարդիկ ազատ են արտահայտելու իրենց կամքը, ինչպես Հայաստանի Հանրապետության ցանկացած յուրաքանչյուր քաղաքաց։ Պարոն Կոստանյան, եսպեսի սցենար ձեր խոսակցությունից գնահատում է, որ որևէ մեկը չի կասկածում իր քայլը Վաշինքը հաղթելու այդ ընտրությունները, մեր ազգային ժողովում մեծ ամասնություն է ունենալու, մեկ տարի հետո, երկու տարի հետո ընտրական լավագույն օրենսգիրքը ընդունել և նոր արտահերթ ընտրություններ անցկացնել էֆորիայից զատ, որպեսզի նոր ձևավորված քաղաքական ուժերը կարողանան իրենց խոսքը լիովին ընդունելու դեպքում։ Այս պահին մենք կենտրոնացած ենք այս ընտրությունները բարեհաջող կերպով հաղթահարելու համար, ես չէի շտապի արդեն արդյունքներ հրապարակել ընտրությունների, ինչպես դուք նշեցիք, մենք պատրաստվում ենք գնալ և ակտիվորեն երկխոսել Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու հետ, յուրաքանչյուր քաղաքում, յուրաքանչյուր գյուղում, բոլոր մարզերում, որպիսի իրենք տան իրենց քվեն իմ քայլը Դաշինքին, իսկ այն ամենի մասին, ինչ մեր քաղաքական ուժը պատրաստում է իրականացնել 5 տարիների ընթացքում, կծանոթանանք, երբ ծրագիրը հրապարակվի արդեն։ Այսպես ծրագրում խոսքը գնան է։ Այո։